Պիտի գարտամ Պողոս Արաքյալի գրած Կորինթացված երկրորդ թուղթեն 3 գլուխի 7-ն 9 համարները։ Առաջին Կորինթացիս ներողություն, ոչ թե երկրորդ, առաջին Կորինթացիս 3 գլուխ 7-ն 9 համարները։ Ուստի ոչ փույս դնգողը փամն է, ոչ ալ չուր դվողը, հաբա Աստված որ կաջեցնե։ Դնգողը ու չուր դվողը մեկ են, եւ ամենը իր վարձքը պիտի առնե իր աշխատության չափովը։ Վասզի մենք Աստուծո գործակից ենք։ Սովորաբար մարդիկ կսիրեն խումբիմը պատկանիլ եւ խումբիմը հետ աշխատիլ։ Սակայն բացառություններ կան։ Մարդիկ կան, որոնք կնախընտրեն առանցին աշխատիլ ցերնարգիմը վրա, որտեղ ժամանակ չունին իրենց գիծածը բացատրելու մարդոց, որոնք շուտով սովորելու ընդունակությունը չունին։ Ընդհանրապես հանճարեղ մարդիկ, հանճարեղ միտք ունեցողները առանցին կաշխատին, որտեղ իրենց համար դժվար է իրենց գիծածը ուրիշներուն բացատրել։ Երբեք Այնշտայնը մեզի փորձել իր տեսություններն մեկը բացատրել։ Պիտի չգնանք հասկանալ, կամ երկար ժամանակի պիտի կարողանանք մինչև որ փամը ըմբռնենք իր ասած խոսքը։ Երբ Պողոս Արաքյալը Կորինթոսի եկեղեցին այցելեց, զայն հիմնել է վերջ։ Նկատեց, որ եկեղեցի մեջ բաժանմունքներ կային։ Եվ գիտավ, թե անդամներն շատերը տաղանդավոր մարդիկ են, շատ տաղանդավոր մարդիկ կային Կորինթոսի եկեղեցին մեջ։ Բայց այս մարդիկը իրենց աստվածադուր տաղանդները արդյունաբեր կերպով գործածելու գերբը կամ ձևը չէին գիտեր։ Եկեղեցին բաժնված էր 4 խմբակներու, բայց 2 խումբեր կային, որոնք մեծամասնությունը կգազմեին։ Մեկ խումբի անդամները Պողոս Արաքյալին հետևեին, որտեղ իրենց եկեղեցին հիմնադիրն էր։ Այս մարդիկ երախտաբար կլան իրենց հիմնադիր քարոզչին։ Երկրորդ խումբը կար, որոնք կհետևեին Աբողոս կոչեցյալին։ Ով էր այս Աբողոսը։ Եգիպտոսի Ալեքսանդրիա քաղաքեն հրյամն էր, որ քրիստոնեական գրոնքը ընդունած էր։ Աբողոսը հրեդորմն էր, որ իր քերեցիկ եւ հմայիչ շարադրություններով կարողացած էր գրավել մարդոց ուշադրությունը։ Աբողոսի փարամթերքը շատ հարուստ, շատ ջոխ էր։ Հետո մարդիկ կային, որոնք Պետրոս Արաքյալին գերեվեին, իքսյորդ խմբակը գսեին մենք Արաքյալներն ոչ մեկուն չենք հետևիր, մենք միան Հիսուսին գերևինք։ Սվետ եկեղեցին բաժնված էր 4 խմբակներով։ Պողոս Արաքյալը իդես այս իրականության շատ դրդմեցավ։ Եվ 2 խումբերու անդամներուն խստիվ հանդիմանեց։ Ան սաստեց եւ բախարագեց այս խումբերուն պատկանող մարդիկը, որտեղ իրենց վարքը վայելուչ չէր հոգևոր մարդոց, իրենց վարքը իրականի մեջ երախայական էր եւ աշխարհային։ Այս խնդիրը թարմանելու կամ լուծելու համար Պողոս Արաքյալ երկրակորձութենեն օրինակ մվերցուց։ Սավ երևակացեք մշակմը պույս մտնգեց։ Բայց հետո ուրիշ մեկ եկավ, այդ պույսին չուր դվավ։ Հիմա որ մեկ մշակը ավելի կարևոր է, պույսը դնգողը, թե անոր չրողը։
Պողոս արաքյալը գսե երկու մշակներուն կորցնալ հավասար արժեք ունի։ Երկու մշակներն ալ կարևոր են։ Եկեղեցին պետք ունի երկու մշակներու դահանտներուն։ Պետք ունի մարդոց, որոնք փամ մգի հիմնեն, կորց մգի հիմնեն և պետք ունի մարդոց, որոնք հիմնված կորցը գզարկացնեն, գաջեցնեն։ Պողոս արաքյալը մարդ պետք չէ հբարդանա, եթե պույսմը չրած է, որտև իսկականի մեջ մեկ մշակմը այդ պույսը նախապես տնկած էր։ Եթե այդ պույսը տնկված չլար, երկրորդ մշակին պիտի չունայինք, որ կար և չրեր։ Բայց պետք էր Պողոս արաքյալը այս մարդոց նորեն հիշեցնել դվավ, թե Աստված կարևորակույն թեր գխաղա այս գործողության մեջ, որտեղ Աստված է, որ այդ տնկված պույսը գաջեցնե։ Չրողին պետք ունի, տնկողին պետք ունի, բայց Աստված է, որ այդ պույսը գաջեցնե։ Ուրեմն առանց Աստուծո մեր գործը ապարդյուն է։ Պողոս արաքյալը փորձառություն ուներ եկեղեցիներ հիմնելու մեջ։ Շատ վարպետ էր այս գործին մեջ։ Իսկ Ապողոսը նորաթարց անդամներուն հավատքը զորացնելու մեջ լավ էր։ Եվ Կորինթոսի եկեղեցին պետք ուներ այս երկու մշակներու դաղանտներուն։ Կորինթոսի եկեղեցին պետք ուներ Պողոս արաքյալին և պետք ուներ Ապողոսին։ Պողոս արաքյալը իր կրություններու մեջ կշեշտե կարևորությունը միասնական աշխատանքի և ցույց կտա, թե միասնական աշխատանքը ավելի արդյունաբեր, ավելի նպաստավոր է, քան անհատական գործը։ Անկարելի է, որ մեկ անձը Սուրբ Հոգին շնորհած բոլոր պարգևներ ունենա։ Քանի որ ծանոթ ենք այս իրականության, ուրեմն Աստծո գործը կպահանջի միասնական աշխատանք, որտեղ իմ դահանտները տարբեր են, ձեր դահանտներ են, ձեր դահանտները տարբեր են, իմ դահանտներ են։ Սուրբ Հոգին իր պարգևները կփաշխե անհատներուն, ոմանց մեկ դաղանտ կտա ուրիշներուն 2, 3, 4, 5, բայց եկեղեցին ունի բոլորներու դաղանտին։ Քանի որ որևէ քրիստոնյա Սուրբ Հոգին բոլոր դաղանտները չունի, ուրեմն եկեղեցին ներս միասնական աշխատանքը անհրաժեշտ է, հարկավոր է։ Հիսուս 70 աշակերտներ մարզել է վերջ, երբ անոնց ղրգեց Իսրայելի քաղաքները ավերանչություն ունելու, զանոնք բաժնեց 2 անձրե փակացած խմբակներու, որտեղ Հիսուս գիտեր, թե ավետարանիչներ, երբ առանցին լան կրնան թյուրությամբ ուսահատիլ, բայց եթե օգնական ունին, օգնականը կրնա անոնց քաչալերել։ Երբ Պողոս արաքյալը սկսավ իր միսիոնարական ճամփորդությունները, միշտ օգնականներ ուներ իր հետ։ Առաջին ճամփորդության ընթացքին իր օգնականը Բարաբասն էր, երկրորդ ճամփորդության ընթացքին իր օգնականը Շիղան էր, միշտ Պողոս արաքյալը օգնականներ ուներ։ Առանցին չաշխատեցավ։ Եվ եկեղեցին գործը անհատական աշխատանք չէ։ Եկեղեցին կառավարելը պետք ունի նվիրված անձերու խումբիմը։ Պետք ունի խումբիմը փակացած է նվիրյալ անձերը։ Մենք եկեղեցին
կորձը հարաճ տանելու, եթե գուզենք եկեղեցին հարաճ տիմե և աճի, պետք է իրարու հետ համագործակցենք։ Մարդիկ կան, որոնք կխուսափին խմբական աշխատանք է երկու պատճառներով համար։ Կամ անցյալի մեջ անախորժ փորձառություն ունեցած են և չեն ուզել ուրիշներու հետ աշխատել, և կամ ալ իրենց տրված գործը, պաշտոնը չեն սիրել։ Եթե ձեր գործը չեք սիրել, լուր տվեք եկեղեցու առաջնորդներուն և ձեզի ուրիշ նոր պաշտոմը կանցնեն, պաշտոմը, որ ձեր ուզածը լա։ Շատեր Աստծո համար գործել է կթաթվին, որտև կխորին թե մարդ իրենց գործը չի կնահատեր։ Մենք կաշխատինք ոչ թե մարդոց հավանությունը ստանալու, այլ Աստուծո կնահատանքը ստանալու համար։ Թիրքով բոլորս հավասար ենք, բոլորս ալ Քրիստոսի ծառաներ ենք։ Բողոս Արաքյալը իր ամեն ընդհանրական թուղթը կսկսի սլով Բողոս ծառա Հիսուս Քրիստոսի։ Բոլորս ալ ծառա ենք, ուրեմն թիրքով հավասար ենք Աստծո առջև, մեկը մույսեն ավելի բարձր թիրք չունի։ Բոլորս հավասար ենք, որտեղ բոլորս Աստծո ծառաներ ենք, ուրեմն պետք է համագործակցենք։ Թե պույսը տնգո և թե զանչրողը պիտի վարձադրվին իրենց կատարած աշխատանքին համաձայն։ Գիտենք նոր գրականի վերջին գիրք հայտնության գիրքն է և հայտնության գրքի վերջին գլուխը։ Վերջին գլուխի մեջ Հիսուս գսե, հավիտյալ Քրիստոսը գխոսի գսե, ահա ես շուտով կուքամ և իմ վարձքը իմ հետն է, ամեն մարդու հատուցանելու իր գործերուն համաձայն։ Փրկությունը հավատքով և շնորհքով է, բայց վարձատրությունը մեր կատարած գործերու համաձայն պիտի գա։ Հիսուս գսե, ես պիտի գամ և ամեն մեկուն պիտի վարձատրեմ իր կատարած գործերուն համաձայն։ Եթե հավատարմորեն աշխատենք, Տեր Հիսուս Քրիստոսը մեր բոլորին գործը արդյունաբեր և պտղաբեր պիտի դարձնի։ Դեր օրհնեմ մեզ, որպեսզի չվախադենք, երբեք չխորինք, թե քանի որ մարդ մեր գործը չի կնահատել, պետք է գործի ասպարեզենք հաշվին, ոչ։ Շարունակենք մեր գործը, որտև մեր պատասխանատվությունն է, և Հիսուս իր բաժանաչ գործավորներուն պիտի մեծապես վարձատրի։